Ժամանակն է անդրադառնանք այս շաբաթվա ամենից ամենաշարկված աստղային բամբասանքների բացահայտմանը։ Ինչեր ասես, որ չես լսում աստղերի մասին, երբ թերթում ես այն հաղորդագրությունները, որոնք դուք ուղարկում եք ամենից ամենաշնիկ mail.am էլեկտրոնային փոստին։ Այստեղից պարզ է դառնում, որ մեր հայ ազգաբնակչության երևակայությունը շատ հարուստ է։ Այնպես որ շարունակեք ուղարկել ձեր հետաքրքիր բամբասանքները, իսկ ոնք փորձենք մոտակա եթերների ընթացքում բացահայտել նրանց ճշմարտացիությունը։ Դե ինչ դիտում ենք այս շաբաթվա ամենից ամենաշարգված աստղային բամբասանքների բացահայտումները։ Երջյուղի անչոկի անվան շուրջ մշտապես պտտվում են տարբեր ասեկոսներ, հիմնականում կապված անձնական կյանքի հետ, սակայն այս անգամ բամբասանքի բնույթը մի փոքր տարբերվեց։ Շշուկներ են պտտվում, որ մեծահարուստ ոման մեկը անչոկին և նրա ընկերուհի Նարի Հարությունյանին նվիրել է շանսոնի ակումբ։ Ժամանակն է բացահայտել, ճիշտ է դա, թե սուտ։ Նորմալ է, ես կարծում եմ, որ տենց էլ պետք է լիներ, որովհետև շատ դժվար է երևի, թե երկու աղջիկ, երկու կին ինչ-որ մի գործ են անում, ոչ մեկի հավատը չի գալիս, որ դա ինքնուրույն է, ոչ մեկ նվեր չի տվել մեզ այդ ակումբը, չի ջղայնացնում այդ փաստը, որ նման խոսակցություն կա, անգամ երբ նման հարց տալիս են, աշխատում ենք ոչ հերքել, ոչ էլ հաստատուն ինչ-որ բան ասել, խոսում են, թող խոսեն, նորմալ է։ Ոչ այնքան հեռավոր անցյալում շոու-բիզնեսում հայտնվեց մի երգիչ՝ Սարգիս Ավետիսյանը, ով ճանաչվեց ու սիրվեց իր «Ով է երգով»։ Շատերի հեռախոսներում կարելի է գտնել այս երգը, եւ այնուամենայնիվ «Ով է նա»՝ երգիչ, թե գեղեցկության սրահի սեփականատեր, թե երկուսը մեկում։ Ահա այս հարցն է հուզում շատերին, իսկ ոմանք նաև հետաքրքրվում են երգչի հայրիկի կարողություններով, ասելով, որ նա սրճարանների ցանցերից մեկի սեփականատերն է։ Գեղեցկության սրահի տնօրենը, ինձ շատ մոտիկ մարդիկ են, որտեղ գնում եմ, իմ մազերն եմ հարդարում, հայրս ցանցտեխնիկա, ես էլ փորձում եմ իմ աշխատանքով իմ տեսալովակները նկարահանել։ Այն, որ մարդիկ միշտ սերիալային հերոսներին նույնացնում են այդ հերոսների դերակատարների հետ, արդեն ոչ մեկի համար նորություն չէ։ Ուր է իմ տղամարդը, հեռուստանովելի, Այդայի և Սամվելի բուռն սիրավեպը շատերին հանգիստ չէր տալիս, ինչպես սերիալում, այնպես էլ սերիալից դուրս։ Պաճառն այն է, որ գրեթե բոլորը համոզված էին, որ նրանք կյանքում էլ միմյանց նկատմամբ սեր են տացում։ Ժամանակն է բացել բոլոր փակագծերը, ճիշտ է դա, թե սուտ։ Դա ես որպես բամբասանք չեմ կարող ընդունել, ավելի շատ որպես կոմպլիմենտ կարող եմ ընդունել, որովհետև փաստորեն մեզ հաջողվել է հավատացնել հեռուստադիտողին, որ սեր կա։ Այսօր շատ դժվար է խաբել հավատացնել հանդիսատեսին և բեմից, և էկրանից, մնում է ինձ շնորհավորել, նաև գնելին շնորհավորել, որ կարողացել ենք խաղալ ու մատուցել իրական ու անկեղծ սեր։ Եվս մեկ բացահայտումներով լի ամենից ամենաաստղային տասնյակ ներկայացրեցինք այսօր ձեր ուշադրությանը։ Այդ ամենին թերևս հավելեմ, որ պետք չէ կորցնել լավատեսությունն անգամ այն դեպքում, երբ բացահայտում եք, որ ձեզ կողոպտել են։ Ուղղակի պետք է ժամանակին դիմել իրավապահ մարմիններին։ Այսօրվա համար այսքանը, և ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնցներին, բացահայտում անվանակարգը, տասնյակը, և իհարկե ակտիվ քվեարկում այն աստղերի օգտինում կցանկանաք տեսնել առաջատար դիրքերում։ Եվ իհարկե մի մոռացեք, որ միայն ամենից ամենան է անդրադառնում մեր հայ շոու-բիզնեսի ներկայացուցիչների շուրջ կատարվող ամենից ամենաիրադարձություններին, տալով միայն ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, և միայն դուք ձեր SMS քվեարկություններով դասավորում եք նրանց ըստ հորիզոնականների։ Դե ինչ, կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային ATV-ի եթերում։ Հաջողություն։ Հագուստը տրամադրեց InStyle հագուստի և աքսեսուարների խանութ սրահը։ Դիմահարդարումն ապահովել է Makeup Studio դիմահարդարման սրահը։ Վարսահարդարումն ապահովել է Ժասմին գեղեցկության սրահը։ Նկարահանման աջակցեցին Ջազվե սրճարանը, Պեկին չինական ռեստորանների ցանցը, Berloga Pub-ը։ Bye-bye.